Բարևներ, ժողովուրդ։ Ուրեմն, այստեղ ունենք ուժեղարար 30 վատ հզորությամբ, 8-ից 24 վոլտ, 3 ամպեր մինչև կարող ենք տալ։ Ուրեմն, այսօր աշխատացնելու ենք այս ուժեղարարը, ինքը այստեղ անում է AUX-ով, բայց պետք է փոխարինենք, վրեն տեղադրենք այս Bluetooth-ը, այստեղ ոտքերը նշված է, որը ինչ ոտ է, այս վրից կանենք, կտնենք սրա վրա, և ընդհանուր մի հատ իր աշխատանքը կստուգենք, ինչ որակի ազդանշան կարող է փոխանցել դեպի դինամիկներ։ Դե ինչ, սկսեցինք։ Ահա, այստեղ։ Ուրեմն, վրան կա տեղադրված տրոսելներ, այս տրոսելներն են, ազդանշանը ֆիլտր անելու համար է, որպեսզի ավելի մաքուր լինի ազդանշանը, ուժեղարարի համար կա տեղադրված ռադիատոր, սրանք ավելի հզոր են, քանի որ տեղադրված է ռադիատոր իր միկրոսխեմայի համար, որպեսզի հովացումը կատարվի։ Այստեղ կոնդենսատորներն են մինչև 35 վոլտանոց, 220 միկրոֆարադ։ Ահա։ Դե ինչ, սկսենք։ Սկզբի համար մի հատ AUX-ով կաշխատացնենք, ժողովուրդ, որից հետո նոր կտեղադրենք Bluetooth-ը, տեսնենք տարբերությունը ոնց կլինի, գուցե Bluetooth-ով ավելի կամաց նվագի, դրա համար սկզբնականում մի հատ AUX-ով կփորձենք, դրանից հետո նոր կտեղադրենք Bluetooth։ Ուրեմն, ժողովուրդ, մեզ պետք է AUX, որի համար ես արդեն ոտքը ստուգել եմ, այս կարմիր գույնի լարը ինքը մինուսի պրովոդն է, այստեղ տեստերով տնում եք, այս իր տակի ոտքը, այս ամենաներքևինը, ինքը մինուսն է, այստեղ մինուսի ոտքը նշված է, այստեղ մեջտեղի ոտքը մինուսն է, LR, այդ արդեն ազդանշանի ոտքերն են, որ պետք է հեռախոսից գա միանա ուժեղարարին։ Դե ինչ, այստեղ զոդումը կատարենք, արդեն ազդանշանի ոտքերը, որից հետո շարունակենք։ Ահա, ժողովուրդ, ոտքերը միացվեցին։ Հիմա անցնենք առաջ, այստեղ արդեն պետք է սնուցման ոտքերը միացնենք, ԿՆԴ VCC։ 8-ից մինչև 24 վոլտ կարող եք տալ, լարումը ինչքան բարձր է, ժողովուրդ, այդքան հոսանքը քիչ կլինի, հզորությունն է տեղը կեղնի, էլի։ Ահա, ժողովուրդ, սա լինելու է սնուցման աղբյուրը, աշխատացնելու ենք տրանսֆորմատորով, ինքը մոտ 16 վոլտ է տալու։ Ահա, հզորությունը տեղն է, կարող ենք սնուցման ոտքերը նույնպես միացնել ուժեղարարին։ Դե ինչ, ժողովուրդ, սնուցման ոտքերը նույնպես միացված են, կարող ենք անցնել առաջ, մեզ այստեղ մնաց դինամիկի ոտքերը, դրանք էլ միացնենք և փորձենք աշխատացնել ուժեղարարը։ Դե ինչ, ժողովուրդ, արդեն դինամիկի ոտքերը նույնպես միացվեցին, այստեղ դինամիկներն են, երկու դինամիկները, ահա, այս արդեն սնուցման աղբյուրն է, 220 ոտքի ոտքը, հա։ Արդեն կարող ենք փորձարկել։ Մինչ փորձարկելը, ժողովուրդ, եթե բաժանորդագրված չեք, անպայման բաժանորդագրվեք, տարածեք իմ վիդեոները, դրեք լայքերը։ Հիմա նոր կարող ենք սկսել։ Ահա, ժողովուրդ, միացնենք 1, 2, 3։ Ահա, լույսը վառվել է։ Միացնենք մի հատ, երաժշտությամբ փորձենք։ Ահա, ժողովուրդ, արդեն միացրել եմ։ Ուրեմն, այստեղ հաճախականությունը ցածրից բարձրանում է։ Հիմա մի պահ երաժշտությունն է փորձենք։ Քեզ եմ երազել, ամեն երգս երգելիս քեզ եմ փափագել։ Բայց այստեղ էս մի կանալը ավելի բարձր է նվագում, քան էս մեկը։ Ընդհանուր աշխատանքը շատ մաքուր եւ բարձր է։ Կարող ենք նաև Bluetooth-ով փորձել, բայց դա երևի արդեն անենք մյուս վիդեոյում։ Եկեք այս տեսանյութի տակ հավաքենք 40 լայք եւ հաջորդ մասը կտեղադրեմ անպայման։ Աշխատում է շատ լավ եւ շատ հզոր։ Այսքանը, հուսով եմ հավանեցիք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք, տարածեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։